Վաշինգտոնը Աֆղանստանից զորքերի դուրսբերումը կավարտի օգոստոսի 31-ին։ ԱՄՆ-ն հասել է իր նպատակներին, վերացնելով Ալ-Քաիդային և նրա ղեկավար Ուսամա բեն Լադենին։ Աֆղանստանում առաքելությունն ավարտված է, երեք հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը։ I will not send another generation of Americans to war in Afghanistan with no reasonable expectation of achieving a different outcome. Ես ամերիկացիների եւս մեկ սերունդ չեմ ուղարկի Աֆղանստան առանց ողջամիտ ակնկալիքի, որ կարելի է այլ արդյունքի հասնել։ Բայդենի խոսքով Աֆղանստանում անվտանգության ներկայիս իրավիճակը միայն հաստատում է, որ ԱՄՆ զինվորականների այնտեղ եւս մեկ տարի գտնվելը չի լուծի հարցեր։ Հակառակը կհանգեցնի նրան, որ Միացյալ Նահանգների ներկայությունն այնտեղ անվերջ կլինի։ 2001 թվականից ի վեր ԱՄՆ զինվորականները Աֆղանստանում են եղել առաքելությունը, երկրում սկսվել է 2001 թվականի սեպտեմբերի 11-ի ահաբեկչություններից հետո, որի պատասխանատվությունը ստանձնել էր Ալ-Քաիդան, սա Միացյալ Նահանգների պատմության մեջ ամենաերկար հակամարտությունն էր։ Այժմ երկիրն ավարտում է զորքերի դուրսբերումը, անցած շաբաթ զինվորականները լքել են Աֆղանստանի գլխավոր բազան Բաղրամի օդանավակայանը։ Աֆղանստանից զորքերը դուրս բերելու և Թալիբան շարժման հետ համաձայնության գալու մասին որոշումը կայացրել էր ԱՄՆ նախկին նախագահ Դոնալդ Թրամփը։ Բայդենից ակնկալում են, որ նա կարող է վերանայել Թրամփի այս որոշումը։ Ամերիկացիների հեռանալու ֆոնին Թալիբանը ակտիվացրել է աֆղանցի զինվորականների դեմ հարձակումները, թալիբներին հաջողվել է վերահսկողության տակ վերցնել մի քանի շրջան, և այժմ նրանք վերահսկում են ավելի քան 900 կիլոմետր երկարությամբ սահմանի հատվածը։ Աֆղանստանի և Տաջիկստանի սահմանին շարժման աճող ակտիվության պատճառով լարված իրավիճակ է ստեղծվել թալիբների ճնշման տակ, աֆղանցի զինվորականներն անցել են Տաջիկստանի հետ սահմանը։ Մոսկվան և ՀԱՊԿ-ը հայտարարել են այս իրավիճակում Տաջիկստանին օգնելու որոշ ման մասին, ինչ տեսք ունեն այդ օգնությունը, դեռ պարզ չէ։ С Таджикистаном союзники в рамках договора о коллективной безопасности. У нас там военные базы есть. И если будет нападение на Таджикистан, конечно, это будет немедленно предметом рассмотрения в ОДКБ. Представители секретариата ОДКБ посетили таджикско-афганскую границу. Ситуация рассматривалась затем по итогам этой поездки на заседании постоянного совета. Հուլիսի 8-ին Մոսկվայի ժամանել Թալիբանի պատվիրակությունը Ռուսաստանի արտգործնախարարությունում բանակցությունների ժամանակ ռուսական աղբյուրների համաձայն Թալիբան շարժման ներկայացուցիչները հավաստիացրել են ռուս դիվանագետներին, որ մտադիր չեն խախտել կենտրոնական Ասիայի երկրների սահմանները։ Իրավիճակը Տաջիկստանի և Աֆղանստանի սահմանին մնում է լարված։